Հարսը վտարեց սկեսուրը տնից շրջադարձը քեզ լալու է տալիս։ Երբ Արմինեն բացեց դուռը և տեսավ իր սկեսուր Անուշի արցունքոտ դեմքը փողոցում, նրա սիրտը քարացավ, բայց դա միայն սկիզբն էր այն պատմության, որը ձեր կյանքի նկատմամբ հայացքները կփոխի ընդմիշտ։ Անուշը 68 տարեկան էր, երբ նրա միակ որդի Արամը բերեց իր նոր հարսը Լուսինեին։ Տարիներ շարունակ Անուշը մենակ էր մեծացրել իր որդուն, լվանալով ուրիշների սպիտակեղեն, կարելով հագուստներ, խնայելով ամեն դրամից, որպեսզի Արամը կարողանա սովորել համալսարանում և դառնալ ինժեներ։ Նրա ձեռքերը կոշտացել էին աշխատանքից, դեմքը հնացել էր անկնությունից, բայց երբ տեսնում էր իր որդու ժպիտը, ամեն ինչ արժեքավոր էր թվում։ Հարսանիքի օրը Անուշը հագել էր իր միակ լավ զգեստը և կանգնել էր հպարտությամբ, տեսնելով, թե ինչպես է իր որդին ամուսնանում գեղեցիկ Լուսինեի հետ։ Լուսինեն հարուստ ընտանիքից էր, բայց Արամը երդվում էր, որ սիրում է նրան, և դա բավական էր Անուշի համար։ Նա երբեք չէր ուզում միջամտել իր որդու երջանկությանը։ Առաջին ամիսները ամեն ինչ լավ էր, Լուսինեն շփտում էր, երբ Անուշը նրանց այցելում էր իրենց փոքրիկ բնակարանում, բայց շուտով Անուշը նկատեց փոփոխությունները, Լուսինեի շպիտները սառեցին, նրա պատասխանները կարճացան, և նա սկսեց դժգոհել ամեն բանից։ Բնակարանը փոքր էր, թաղը անհարմար էր, Արամի աշխատավարձը բավարար չէր։ Մի օր Արամը եկավ նոր տուն խնդրանքով, որը Անուշին սառեցրեց, նրանք ցանկանում էին վաճառել նրա տունը, նրա կյանքի միակ արդյունքը, և գումարով գնել ավելի մեծ բնակարան։ Անուշը նայեց իր որդու աչքերին և տեսավ ապրանքականությունը, որը երբեք չէր տեսել նախկինում, բայց նա չէր կարող ասել ոչ, դա իր որդին էր, իր ամեն ինչը։ Անուշը ստորագրեց փաստաթղթերը դողացող ձեռքերով, տունը, որտեղ նա ծնել էր իր որդուն, որտեղ նրանք ծիծաղել էին և լացել, որտեղ յուրաքանչյուր անկյունում հիշողություններ էին պահվում, վաճառվեց 5 օրում։ Գումարը Արամն ու Լուսինեն վերցրին և գնեցին սանավարիչ բնակարան քաղաքի լավագույն թաղամասերից մեկում։ Անուշը կարծում էր, որ կապրի նրանց հետ, բայց երբ ժամանեց իր պայուսակներով, Լուսինեն ժպտաց սառը ժպիտով և ասաց, որ նրանք գտել են նրա համար հոգեբուժարան, մի փոքրիկ սենյակ հին շենքում, որտեղ այլ միայնակ ծերեր էին ապրում։ Արամը չէր նայում մոր աչքերին, նա պարզապես տվեց հասցեն և ասաց, որ կվճարեն վարձը յուրաքանչյուր ամիս։ Աղետը պատահեց 3 ամիս հետո, Լուսինեն հղիանում էր և նրա բնավորությունը դարձավ դեռ ավելի վատ, նա պահանջում էր ամեն ինչ, թանկ հագուստներ, ռեստորաններ, արձակուրդներ, Արամը աշխատում էր 2 աշխատանքում, բայց դա երբեք բավարար չէր։ Եվ երբ Լուսինեն պարզեց, որ նրանք դեռ ուղարկում են ամսական գումար Անուշին, նա պայթեց։ Մի երեկո Լուսինեն պահանջեց Արամից դադարեցնել վճարումները, նրանք պետք էր խնայել երեխայի համար, ոչ թե վատնել մի ծեր կնոջ վրա, ով արդեն իսկ ապրել էր իր կյանքը։ Արամը փորձեց բացատրել, որ դա նրա մայրն է, նա վաճառել է իր տունը նրանց համար, բայց Լուսինեն լացեց և ճչաց այնքան, մինչև նա հանձնվեց։ Անուշը իմացավ դրա մասին, երբ տիրուհին եկավ պահանջելու վարձավճարը, նա չուներ գումար, նա փորձեց զանգահարել Արամին, բայց նա չպատասխանեց, նա գնաց նրանց տուն, բայց դռան բացելիս Լուսինեն ասաց, որ Արամը չկա, և դժվարությամբ փակեց դուռը նրա դեմքի առաջ։ Շաբաթ առաջ նամակ ստացավ, վտարման նամակ, նրան տրվել էր 10 օր լքելու բնակարանը, Անուշը լաց չէր լինում, նա գիտեր, որ արդարությունը գոյություն ունի, բայց հավատը խարխլվել էր, նա հավաքեց իր քիչ իրերը մի հին ճամպրուկում և մտածեց, թե որտեղ կգնա։ Եթե դուք հետևում եք այս պատմությանը և ցանկանում եք իմանալ, թե ինչպես է շարունակվելու Անուշի ճամփորդությունը, խնդրում եմ, հետևեք մեր ալիքին, որպեսզի չբաց թողնեք հաջորդ մասը։ Անուշը հիշեց իր հին ընկերուհի Գայանեին, ով ապրում էր գյուղում, նրանք միասին աճել էին, բայց տարիներ շարունակ չէին տեսել միմյանց, նա գտավ հին հեռախոսահամարը և զանգահարեց դողացող ձայնով, Գայանեն անմիջապես ասաց, որ եկեք, որ մենք ձեր ընկերներ ենք և պետք է միասին լինենք։ Գյուղում Անուշը գտավ խաղաղություն, որը չէր զգում տարիներ շարունակ, Գայանեն ուներ փոքրիկ տուն և մի կտոր հող, որտեղ նրանք աճեցնում էին բանջարեղեն, Անուշը օգնում էր տանը և պարտեզում, և առաջին անգամ երկար ժամանակ նա զգաց, որ արժեք ունի։ Բայց գիշերները նա լաց էր լինում, նա կարոտում էր իր որդուն, նա տեսնում էր նրա երեխայի դեմքը, նրա առաջին քայլերը, նրա առաջին խոսքերը, նա չէր կարող հասկանալ, թե ինչպես է այդ փոքրիկ տղան, ում նա սիրել էր ամբողջ սրտով, կարողացել նրան լքել։ Ամիսներ անցան, գյուղում Անուշը ծանոթացավ տեղացի մարդկանց հետ, նա սկսեց օգնել եկեղեցում, խոհարարել հիվանդների համար, խնամել միայնակ ծերերին, մարդիկ սիրում էին նրան նրա քնքուշ սրտի համար, նա տվեց այն սերը, որը չէր կարող տալ իր որդուն, այլ մարդկանց, ովքեր դրան կարիք ունեին։ Մի օր գյուղի քահանան հայր Գրիգորը խնդրեց նրան օգնել մի ընտանիքի, որտեղ մայրը հիվանդ էր և 3 փոքր երեխաներ կային։ Անուշը գնաց և տեսավ երիտասարդ կնոջը, Մարիամին, ով պառկած էր տենդով և արցունքներով աղոթում էր իր երեխաների համար։ Նրա ամուսինը մահացել էր մի տարի առաջ, և նա մենակ էր պայքարում։
Անուշը սկսեց օգնել այդ ընտանիքին, նա խոհարարում էր, մաքրում էր, խնամում էր երեխաներին, մինչդեռ Մարիամը ապաքինվում էր, երեխաները սկսեցին անվանել նրան տատիկ Անուշ, և յուրաքանչյուր անգամ, երբ նրանք ասում էին այդ խոսքը, նրա սիրտը լցվում էր ջերմությամբ և ցավով միաժամանակ։ Մարիամը ապաքինվեց և նա երբեք չմոռացավ Անուշի բարությունը, նա ասաց, որ Անուշը իր երկրորդ մայրն է, և նրա երեխաները նրա թոռներն են, Անուշը գտավ նոր ընտանիք, ոչ արյամբ, այլ սիրով։ Ժամանակն անցավ, 2 տարի անցավ, և Անուշը ոչ մի լուր չլսեց Արամի կամ Լուսինեի մասին, նա աղոթում էր նրանց համար ամեն գիշեր, խնդրելով Աստծուն պաշտպանել նրանց և նրանց երեխային, նույնիսկ եթե նրանք նրան մոռացել էին։ Բայց Աստված տեսնում է ամեն ինչ, և Կարմայի անիվները շրջվում են դանդաղ, բայց անխուսափելիորեն։ Քաղաքում Լուսինեի կյանքը չէր լինում այնպես, ինչպես նա երազել էր, նրանց դուստրը Լիլիթը ծնվել էր առողջ, բայց Լուսինեն գտավ, որ մայրությունը ծանր է, երեխան լաց էր լինում գիշերները, նա պահանջում էր ուշադրություն, և Լուսինեն զգում էր, որ իր գեղեցիկ կյանքը փլվում է։ Արամը հյուծվում էր 2 աշխատանքի միջև, հազիվ տեսնում էր իր ընտանիքը, երբ տուն էր վերադառնում, նա հոգնած էր և լռում էր, Լուսինեն դժգոհում էր, որ նա բավարար ժամանակ չի տրամադրում նրան, բավարար գումար չի վաստակում, բավարար սեր չի տալիս։ Նրանց վեճերը դարձան ավելի հաճախակի և ավելի սաստիկ, Լուսինեն մեղադրում էր Արամին ամեն բանում, Արամը լռում էր և հիշում իր մոր դեմքը, այն օրը, երբ նա նրան լքեց, ամաչումն ու մեղավորությունը ուտում էին նրան ներսից։ Մի գիշեր, երբ Լիլիթը լաց էր լինում, և Լուսինեն գոռում, Արամը փախավ տնից, նա քայլեց փողոցներով ժամերով, մինչև գտավ իրեն նստած կամրջի վրա, արցունքներ թափելով, նա հիշեց, թե ինչպես էր իր մայրը նստում նրա կողքին, երբ նա փոքր էր, և երգում աղբյուրների մասին, սիրո մասին, հույսի մասին։ Նա գիտեր, որ սխալ է արել, բայց ինչպես կարող էր ուղղել դա, ինչպես կարող էր գտնել իր մորը և ներողություն խնդրել, նա փորձել էր մի քանի անգամ, բայց ամաչում էր, ինչպես կարող էր նա նայել նրա աչքերին այն բոլոր դավաճանությունների հետո։ Հաջորդ առավոտ Արամը վերադարձավ տուն և գտավ դատարկ բնակարան, Լուսինեն թողել էր նամակ։ Նա գնացել էր իր ծնողների տուն Լիլիթի հետ, նա ասել էր, որ չի կարող ապրել այսպես, հետ ամուսնու հետ, ով չի կարող ապահովել նրանց, նա ուզում էր ամուսնալուծություն։ Արամը նստեց դատարկ սենյակում և առաջին անգամ իր չափահաս կյանքում իրականացրեց, թե ինչ էր կորցրել, նա կորցրել էր իր մորը, իր միակ ճշմարիտ սերը, այն մարդուն, ով երբեք չէր պահանջել որևէ բան նրանից, միայն նրա երջանկությունը։ Եվ հիմա նա կորցրել էր իր կնոջը և երեխային նույնպես։ Նա վերցրեց հեռախոսը և փորձեց զանգահարել իր մոր հին համարին, բայց այն անջատված էր, նա գնաց այն հասցեին, որտեղ նրանք նրան թողել էին, բայց տիրուհին ասաց, որ Անուշը հեռացել է տարիներ առաջ, և նա չգիտեր, թե որտեղ է նա գնացել։ Արամը սկսեց որոնել, նա գնաց ոստիկանություն, բայց նրանք չօգնեցին, նա փակցրեց հայտարարություններ, նա հարցրեց հին ծանոթներին, բայց ոչ ոք չգիտեր, իր մայրը անհետացել էր, կարծես երբեք գոյություն չէր ունեցել։ Ամիսները դարձան տարիներ, Արամը ամուսնալուծվեց, նա տեսնում էր Լիլիթին միայն շաբաթական մեկ անգամ և ամեն անգամ երեխան ավելի օտար էր թվում, Լուսինեն կրկին ամուսնացել էր, հարուստ բիզնեսմենի հետ, և նա պարզ կերպով տեղափոխվել էր Լիլիթին հեռու Արամից։ Արամը ապրում էր մենակ փոքր բնակարանում, աշխատում էր մի աշխատանքում, բայց ոչինչ իմաստ չուներ, նա խմում էր երբեմն, փորձելով մոռանալ ցավը, բայց արցունքները միշտ վերադառնում էին գիշերները։ Մի օր, երբ նա քայլում էր քաղաքային այգում, նա տեսավ հին պաստառ բարեգործական միջոցառման մասին, գյուղական համայնքները հավաքում էին գումար հիվանդների համար, և նրանք հրավիրում էին կամավորների, ինչ-որ բան ասած Արամին գնալ։ Միջոցառումը լի էր մարդկանցով, կային տեղերից ճաշատեսակներ, ավանդական երաժշտություն, երեխաներ, որոնք վազում էին և ծիծաղում էին, Արամը զգաց ցնծություն, որը չէր զգացել երկար ժամանակ, նա նվիրաբերեց գումար և մնաց նայելու համերգին։ Հենց ավարտին քահանան բարձրացավ բեմ և պատմեց մի կնոջ մասին, ով անսահման տվել էր իրեն գյուղական համայնքին, նա խոսեց կնոջ մասին, ով խնամել էր հիվանդներին, սիրել էր որբերին, դարձել էր բոլորի համար մայր և տատիկ, նա ասաց, որ այս կինը այժմ հիվանդ է, և նրանք հավաքում են գումար նրա բուժման համար։ Արամի սիրտը սկսեց արագ զարկել, ինչ-որ բան ծանոթ էր այս պատմության մեջ, քահանան շարունակեց. Այս կինը եկել էր գյուղ 2 տարի առաջ, լքված իր ընտանիքի կողմից, բայց նրա սիրտը այնքան մեծ էր, որ նա տվեց սեր բոլորին, ովքեր կարիք ունեին։ Արամը վազեց բեմ և մոտեցավ քահանային, նա հարցրեց դողացող ձայնով. Ո՞վ է այդ կինը, ինչ է նրա անունը, քահանան նայեց նրան զարմացած և ասաց. Նրա անունը Անուշ է, նա ապրում է մեր գյուղում իր ընկերոջ հետ։ Արամի ոտքերը թուլացան, դա նրա մայրն էր, նա գտել էր նրան, բայց նա հիվանդ էր, ինչ նրա հետ, ինչ հիվանդություն ունի նա հարցրեց վախով, քահանան պատասխանեց.
Նրա սիրտը տկար է, բժիշկները ասում են, որ նա կարիք ունի վիրահատության, բայց դա շատ թանկ է, մենք փորձում ենք օգնել։ Արամը չէր մտածում, նա վերցրեց քահանայի հասցեն և վազեց դեպի գյուղ, ճանապարհը երկար էր, բայց յուրաքանչյուր րոպե թվում էր հավերժություն, նա աղոթում էր, աղաչում էր Աստծուն տալ նրան մի ժամանակ ավելի, մի հնարավորություն ասելու ներող ինձ, մի հնարավորություն ցույց տալու, որ նա չի մոռացել նրան։ Երբ Արամը ժամանեց գյուղ, արևը արդեն մայր էր մտնում, նա գտավ Գայանեի տունը քահանայի ուղղորդումներով և բախեց դուռը, մի ծեր կին բացեց, դուք Գայանեն եք, նա հարցրեց շնչահեղձ, այո, ով եք դուք, ես Արամն եմ։ Անուշի որդին։ Գայանեի դեմքը կարծրացավ, դուք ով լքեցիք նրան փողոցում, նրա ձայնը լի էր զայրույթով, դուք չունեք իրավունք այստեղ լինելու։ Արամը ծնկի եկավ, խնդրում եմ, ես գիտեմ, ինչ արեցի, ես գիտեմ, որ չարժանի եմ, բայց խնդրում եմ, թույլ տվեք տեսնել նրան, ես պետք է ներողություն խնդրեմ, ես պետք է ասեմ նրան, որ սիրում եմ։ Գայանեն նայեց այս կոտրված մարդուն դռան առաջ և զգաց ինչ-որ բան փափկանալ իր սրտում, նա վերհիշեց, թե ինչպես էր Անուշը լացում գիշերները իր որդու համար, թե ինչպես էր նա մշտապես ներում նրան, նույնիսկ բոլոր ցավերից հետո, նա ներսում է։ Բայց եթե դուք նրան ցավացնեք կրկին, ես ինքս ձեզ վտարեմ։ Արամը մտավ փոքրիկ տուն դողացող ոտքերով, նա տեսավ նրան, իր մայրը նստած էր բազմոցին մոմի լույսի տակ, տխուր ու հնացած, բայց դեռ գեղեցիկ նրա աչքերում, երբ նա տեսավ նրան, նրա ձեռքը բարձրացավ դեպի նրա բերանը, Արամ, ձայնը փսփսանք էր։ Մայրիկ։ Արամը վազեց և ընկավ նրա ոտքերին, մայրիկ, ներեցեք ինձ բոլոր անգամների համար, որ ես ձեզ զգացրեցի ցավ, ես ստիզավակ եմ, ես արժանի չեմ ձեր սիրուն, բայց ես սիրում եմ ձեզ, ես միշտ սիրել եմ և ես երբեք ձեզ չմոռացա։ Անուշի ձեռքերը դողացին, երբ նրանք հպվեցին իր որդու գլխին, արցունքները հոսեցին նրա դեմքով, բայց դրանք երջանկության արցունքներ էին, որդեակ, իմ սիրելի որդի, ես երբեք չդադարեցի սիրել քեզ, ես ներում եմ քեզ, ես միշտ ներել եմ քեզ։ Նրանք պահեցին միմյանց երկար ժամանակ և ամբողջ տարիների ցավը, բոլոր արցունքները, բոլոր կորցրած ժամանակը լվացվեցին այդ գրկախառնումով։ Հաջորդ օրերին Արամը չհեռացավ մոր կողքից, նա տարավ նրան լավագույն բժիշկներին, վճարեց վիրահատության համար իր բոլոր խնայողություններով, նա վաճառեց ամեն ինչ, ինչ ուներ, իր մեքենան, իր կահույքը, որպեսզի ապահովի, որ նրա մայրը ստանա լավագույն խնամքը։ Վիրահատությունը հաջող անցավ, բայց Անուշի ապաքինումը դանդաղ էր, բժիշկները ասացին, որ նրա մարմինը թուլացել է տարիների աշխատանքից և սթրեսից, բայց ավելի կարևորն այն էր, որ նրա սիրտը վերջապես խաղաղություն էր գտել, նրա որդին վերադարձել էր, և դա ավելի շատ բուժեց նրան, քան ցանկացած տեղորայք։ Արամը տեղափոխվեց գյուղ, նա գտավ աշխատանք հարևան քաղաքում, որպես ինժեներ փոքր ընկերությունում, վարձը ցածր էր, քան նախկինում, բայց նա չէր հոգում, նա վարձեց փոքրիկ սենյակ Գայանեի տան մոտ և ամեն օր այցելում էր մորը։ Նրանք խոսում էին ժամերով, Անուշը պատմում էր նրան գյուղի մարդկանց մասին, նրանց պատմությունների մասին, նրանց պայքարների մասին, Արամը լսում էր և հասկանում, որ իր մայրը գտել էր նպատակ այստեղ, մի բան, որը նա երբեք չէր ունեցել քաղաքում։ Մի օր Անուշը տարավ նրան Մարիամի տուն, այն երիտասարդ մայր Վայրկյանին, ում նա խնամել էր, երեխաները վազեցին դեպի Անուշ, գրկելով նրան և ճչալով տատիկ Անուշ։ Տատիկ Անուշ։ Արամը տեսավ ուրախությունը մոր աչքերում և հասկացավ, որ այս երեխաները դարձել էին նրա թոռները այն ժամանակ, երբ նա չէր կարող տեսնել իր սեփական թոռնուհուն։ Մարիամը գրկեց Արամին արցունքներով, ձեր մայրը փրկեց մեզ, երբ ես հուսահատության մեջ էի, երբ մտածում էի, որ կորցնելու եմ երեխաներիս, նա եկավ որպես հրեշտակ, նա տվեց մեզ սեր, հույս, կյանք, նա ավելին է, քան մայր, նա սուրբ է։ Արամը ամաչեց խորապես, մինչդեռ նրա մայրը տալիս էր սեր օտարների, նա նրան լքել էր փողոցում, բայց Անուշը հպվեց նրա ձեռքին և ասաց. Որդեակ, անցյալը անցյալ է, Աստված ինձ օրհնեց այս ընտանիքով, երբ ես կարիք ունեի նրանց, և հիմա նա վերադարձրեց քեզ ինձ, մենք օրհնված ենք։ Շաբաթները անցան և Անուշը ուժեղանում էր, նա կարողանում էր քայլել դանդաղ, նստել պարտեզում, նույնիսկ օգնել Գայանեին մի քիչ խոհանոցում, Արամը ամեն օր գալիս էր աշխատանքից և նրանք ընթրում էին միասին, ճիշտ այնպես, ինչպես երբ նա երեխա էր։ Բայց Արամի սրտում մի ցավ դեռ էր մնում, Լիլիթը, նրա դուստրը, նա քիչ էր տեսնում նրան, Լուսինեն դժվարացնում էր այցելությունները, միշտ ասելով, որ երեխան զբաղված է, հիվանդ է, կամ պարզապես չի ուզում տեսնել նրան։ Մի օր Արամը ստացավ զանգ, դա Լուսինեի մայրն էր, Սիրանուշը, նրա ձայնը անհանգիստ էր, Արամ, ես պետք է խոսեմ քեզ հետ, դա Լիլիթի մասին է, խնդրում եմ, արի։ Արամը վերադարձավ քաղաք անհանգիստ սրտով, նա հանդիպեց Սիրանուշին սրճարանում, ծեր կինը թվում էր հոգնած և մտահոգ, նա վերցրեց Արամի ձեռքերը և ասաց. Արամ, ես պետք է ներողություն խնդրեմ,
ես և իմ ամուսինը սխալ արեցինք, մենք աջակցեցինք Լուսինեին, երբ նա քեզ լքեց, բայց հիմա տեսնում ենք, թե ինչ դարձավ նա։ Ինչ նկատի ունեք, Արամը հարցրեց, Սիրանուշը խորը շունչ քաշեց, Լուսինեն և նրա նոր ամուսինը, Վահանը նրանք չեն հոգում Լիլիթի մասին, նրանք միշտ ճանապարհորդում են միջոցառումների, կուսակցությունների, Լիլիթը թողնված է դաստիարակների հետ, և երեխան տառապում է, նա հարցնում է մոր մասին, հոր մասին, բայց ոչ ոք չունի ժամանակ նրա համար։ Արամի սիրտը ճաքեց, նրա փոքրիկ աղջիկը, նրա Լիլիթը, ապրում էր նույն ցավը, որը նա պատճառել էր իր մորը, ես ուզում եմ տեսնել նրան, նա ասաց, Սիրանուշը կծկվեց, Լուսինեն թույլ չի տա, նա ամբարտավան է, բայց… Լիլիթը հաճախ գալիս է իմ տուն, եկ վաղը, և ես կվարակցնեմ, որ նա այնտեղ լինի։ Հաջորդ օրը Արամը գնաց Սիրանուշի տուն դողացող սրտով, երբ նա մտավ, նա տեսավ փոքրիկ աղջկա, 6 տարեկան, գեղեցիկ սև մազերով և մեծ շագանակագույն աչքերով, նրա աչքերի պես, Լիլիթը նայեց նրան անվստահորեն։ Լիլիթ, դուք ճանաչում եք ինձ, Արամը կծկվեց դեպի նրա մակարդակը, աղջիկը ուսերը թակեց, դուք իմ հայրն եք, բայց մայրիկը ասում է, որ դուք մեզ չեք սիրում։ Այդ խոսքերը խցանվեցին Արամի սրտում, նա պահեց արցունքները, ոչ, սիրելիս, ես սիրում եմ քեզ ավելի, քան ամբողջ աշխարհը, ես միշտ սիրել եմ քեզ, և ես շատ ցավում եմ, որ չէի կարողանում լինել քեզ հետ։ Լիլիթի աչքերը լցվեցին արցունքներով, իսկ ինչու չես գալիս, ես միայնակ եմ, հայրիկ, մայրիկը միշտ գնում է, և Վահանը չի սիրում ինձ, ես ուզում եմ քեզ հետ լինել։ Արամը գրկեց իր դուստրը և արտասվեց, նրանք նստեցին միասին երկար ժամանակ, նա պատմեց նրան պատմություններ, խաղաց նրա հետ, և առաջին անգամ տարիներ շարունակ զգաց կապ իր երեխայի հետ։ Սիրանուշը նայեց նրանց և որոշում կայացրեց, նա զանգահարեց Լուսինեին և ասաց կտրուկ. Լուսինե, դու պետք է թույլ տաս Արամին տեսնել Լիլիթին կանոնավոր, դու չես հոգում երեխայի մասին, և նա կարիք ունի իր հոր, եթե դու չհամաձայնես, ես իմ ինքս կմիջամտեմ դատարան։ Լուսինեն համաձայնվեց դժկամությամբ, Արամը սկսեց տեսնել Լիլիթին ամեն շաբաթ, նա տարավ նրան պարկ, գրադարան, սրճարան, նրանք խոսեցին, ծիծաղեցին, և Լիլիթը դանդաղ սկսեց սիրել իր հորը։ Մի օր Արամը հարցրեց Լիլիթին, սիրելիս, կցանկանայիր հանդիպել քո տատիկին, Լիլիթի աչքերը փայլեցին, ես ունեմ տատիկ, որտեղ է նա։ Նա ապրում է գյուղում, նա ամենասիրուն տատիկն է աշխարհում, նա կսիրի քեզ շատ, Արամը ժպտաց, Լիլիթը ցատկեց ուրախությունից, այո, այո։ Ես ուզում եմ տեսնել նրան։ Հաջորդ շաբաթ վերջում Արամը տարավ Լիլիթին գյուղ, երբ նրանք ժամանեցին Գայանեի տուն, Անուշը սպասում էր պարտեզում, երբ նա տեսավ փոքրիկ աղջկան, նրա աչքերը լցվեցին արցունքներով։ Լիլիթ, իմ փոքրիկ թոռնուհի, Անուշի ձայնը դողում էր, Լիլիթը վազեց դեպի նրան առանց վախի, տատիկ։ Նա գրկեց Անուշին, և Անուշը պահեց նրան ամուր, լալով երջանկությունից։ Այդ օրը դարձավ կախարդական, Անուշը ցույց տվեց Լիլիթին պարտեզը, ծաղիկները, թռչունները, նրանք պատրաստեցին թխվածքաբլիթներ միասին, և Լիլիթը ծիծաղեց այնպես, ինչպես Արամը երբեք չէր տեսել, երեխան գտել էր սեր, որը նրան պակասում էր։ Երբ արևը մայր էր մտնում, Լիլիթը չէր ուզում գնալ, նա ասաց. Հայրիկ, կարող ենք մենք ապրել այստեղ տատիկի հետ, ես սիրում եմ այստեղ, ավելի լավ է, քան տանը։ Արամը նայեց մորը, և Անուշը ժպտաց արցունքներով, դուք միշտ ողջունելի եք այստեղ, սա ձեր տունն է։ Այդ պահից Արամն ու Լիլիթը սկսեցին ավելի հաճախ այցելել, երբեմն նրանք մնում էին ամբողջ շաբաթ վերջը, Լիլիթը սիրում էր գյուղը, անասունները, պարզության և առավել կարևորը, սերը, որը նա ստանում էր տատիկից։ Անուշը սովորեցրեց Լիլիթին խոհարարել, կարել, պարտեզում աշխատել, նրանք այցելեցին Մարիամին, և Լիլիթը խաղաց նրա երեխաների հետ, փոքրիկ աղջիկը բուսավ ու ծաղկեց գյուղի սիրո տակ։ Եթե այս պատմությունը հպում է ձեր սրտին, մի մոռացեք կիսվել այն նրանց հետ, ովքեր կարիք ունեն հիշեցման, որ սերը միշտ հաղթում է։ Բայց կյանքը միշտ բերում է անակնկալներ, մի օր, 1 տարի անց, Սիրանուշը կրկին զանգահարեց Արամին, այս անգամ նրա ձայնը լի էր ցավով, Արամ, Լուսինեն հիվանդանոցում է, դա լուրջ է։ Արամը շտապեց քաղաք, հիվանդանոցում նա գտավ Լուսինեին մահճում, գույն գունատ ու թուլացած, բժիշկները բացատրեցին, որ նրան ախտորոշել են լուրջ հիվանդությամբ, նա կարիք ուներ բուժման, բայց ավելի կարևորը, նա կարիք ուներ ընտանիքի։ Վահանը, նրա նոր ամուսինը, լքել էր նրան, երբ իմացավ հիվանդության մասին, նա ասել էր, որ չէր ուզում հիվանդ կնոջ հետ լինել, և գնացել էր, Լուսինեն միայնակ էր, վախեցած, և առաջին անգամ հասկացավ, թե ինչ նշանակում է լքվել։ Արամը նստեց նրա կողքին, Լուսինեն նայեց նրան արցունքներով, Արամ, ես այնքան ցավում եմ, ես այնքան սխալներ արեցի, ես վնասեցի քեզ, քո մորը, մեր դուստրը, և հիմա Աստված ինձ պատժում է։
Արամը վերցրեց նրա ձեռքը, Աստված չի պատժում, Լուսինե, կյանքն ուսուցանում է, եւ երբեք ուշ չէ փոխվելու համար, Լուսինեն լաց էր լինում, բայց ինչպես կարող եմ ես ուղղել այն, ինչ կոտրել եմ, ինչպես կարող եմ վերադարձնել բոլոր այն տարիները, որոնք ես կորցրել եմ Լիլիթի հետ։ Դուք չեք կարող վերադարձնել անցյալը, Արամը ասաց, բայց դուք կարող եք փոխել ապագան, սկսեք հիմա, սիրեք մեր դուստրը, եղեք նրա համար մայր, ում նա կարիք ունի։ Լուսինեի բուժումը դժվար էր, բայց Արամը չլքեց նրան, նա այցելում էր, բերում էր Լիլիթին, մխիթարում էր, Սիրանուշը խնամում էր նրան, եւ դանդաղ Լուսինեն սկսեց ապաքինվել, ոչ միայն մարմնով, այլև հոգով։ Մի օր Լուսինեն խնդրեց Արամին, ես կարող եմ հանդիպել ձեր մորը, ես պետք է ներողություն խնդրեմ նրանից, ես գիտեմ, որ նա երբեք չի ների ինձ, բայց ես պետք է փորձեմ։ Արամը տարավ Լուսինեին գյուղ, երբ նա բավականաչափ ուժեղ էր ճանապարհորդելու համար, Անուշը սպասում էր նրանց, երբ Լուսինեն տեսավ նրան, նա ընկավ ծնկի։ Մայրիկ Անուշ, ես չեմ արժանի ձեր ներողությանը, ես քեզ վտարեցի տնից, ես վերցրեցի քո տունը, քո որդուն, քո արժանապատվությունը, ես դառնացի պատճառ ամբողջ այս տառապանքին, խնդրում եմ, եթե կարող եք, ներեցեք ինձ։ Անուշը կծկվեց եւ վերցրեց Լուսինեի դեմքը իր ձեռքերում, երեխա, ես ներել եմ քեզ վաղուց, զայրույթը եւ ատելությունը միայն թունավորում են մեր սիրտը, ես ուղղակի ցավում էի, բայց հիմա տեսնում եմ, որ դու սովորել ես, եւ դա ամենակարևորն է։ Լուսինեն լաց էր լինում Անուշի գրկախառնումում եւ առաջին անգամ իր կյանքում հասկացավ, թե ինչ նշանակում է անվերապահ ներում։ Այդ օրը Լուսինեն փոխվեց, նա տեսավ սերը, որը իսկական էր, սերը, որը չէր պահանջում ոչինչ փոխարենը։ Ամիսները անցան, Լուսինեն ապաքինվեց, նա շարունակեց ապրել իր ծնողների հետ, բայց այժմ նա փոխվել էր, նա սկսեց տրամադրել ժամանակ Լիլիթին, իսկական ժամանակ, նրանք կարդացին միասին, գծեցին, խոսեցին, եւ դանդաղ Լիլիթը սկսեց սիրել իր մորը նորից։ Բայց ամենամեծ փոփոխությունը եկավ, երբ Լուսինեն որոշեց այցելել Անուշին միայնակ, նա տարավ ծաղիկներ եւ քաղցր բաներ, նրանք նստեցին միասին եւ Լուսինեն հարցրեց. Մայրիկ Անուշ, սովորեցրեք ինձ, ուսուցանեք ինձ, թե ինչպես լինել լավ մայր, լավ կին, լավ մարդ։ Անուշը ժպտաց եւ վերցրեց նրա ձեռքը, սիրելիս, դու արդեն սովորում ես, դու եկար այստեղ խոնարհությամբ, դու խնդրեցիր օգնություն, սա առաջին քայլն է։ Այդ օրվանից Լուսինեն սկսեց հաճախ գալ գյուղ, նա սովորեց Անուշից խոհարարել, կարել, պարտեզավարություն անել, բայց ամենակարևորը, նա սովորեց սիրել անկեղծորեն, նա տեսավ, թե ինչպես էր Անուշը տալիս սեր բոլորին, Մարիամին, նրա երեխաներին, գյուղի այլ մարդկանց, եւ նա սկսեց անել նույնը։ Մի տարի հետո կազմակերպվեց մեծ տոնակատարություն գյուղում, դա Անուշի 70-րդ ծննդյան օրն էր, ամբողջ գյուղը եկավ, Մարիամն ու նրա երեխաները, քահանա-հայր Գրիգորը, Գայանեն, բոլոր նրանք, ում Անուշը օգնել էր տարիներ շարունակ։ Բայց ամենամեծ անակնկալը եկավ Լուսինեից, նա կանգնեց բոլորի առաջ եւ ասաց. Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մի կնոջը, ով սովորեցրեց ինձ ներել, սիրել եւ ապրել, մայրիկ Անուշ, դուք փրկեցիք ոչ միայն Արամին, ոչ միայն Լիլիթին, այլև ինձ, դուք ցույց տվեցիք ինձ, թե ինչ նշանակում է իսկական սեր։ Եվ ես երբեք չեմ մոռանա դա։ Բոլորը ծափահարեցին եւ Անուշը լաց էր լինում երջանկությունից, նա նայեց շուրջը եւ տեսավ իր ընտանիքը Արամին, Լուսինեին, Լիլիթին, նաեւ իր ընտրված ընտանիքին, Գայանեին, Մարիամին, բոլոր գյուղացիներին, նա կորցրել էր ամեն ինչ, բայց գտել էր ավելին, քան երբևէ երազել էր։ Այդ երեկոյան, երբ բոլորը հեռացել էին, Արամը նստեց մոր կողքին, մայրիկ, ես երբեք չեմ կարող հատուցել այն, ինչ ես ձեզ արեցի, Անուշը շոյեց նրա մազերը, որդեակ, դու ինձ տվեցիր ամենամեծ նվերը, դու վերադարձար, դու փոխվեցիր, դու սովորեցիր։ Եվ հիմա դու սովորեցնում ես քո դուստրը, սա շղթա է, որը շարունակվում է։ Լիլիթը վազեց դեպի նրանք եւ ցատկեց Անուշի գրկախառնման մեջ, տատիկ, ես սիրում եմ քեզ ամենաշատը աշխարհում, Անուշը համբուրեց նրա ճակատը, եւ ես սիրում եմ քեզ, իմ թոռնուհի, միշտ հիշիր, սերը ամենահզոր բանն է, ոչ գումարը, ոչ տները, ոչ պաշտոնները։ Միայն սերը մնում է։ Տարիներ անցան, Լիլիթը մեծացավ դառնալով գեղեցիկ, խելացի եւ բարի երիտասարդուհի, նա սովորեց համալսարանում դառնալ բժիշկ, ճիշտ այնպես, ինչպես տատը երազել էր օգնել մարդկանց, Արամն ու Լուսինեն երբեք չվերամիացան, բայց նրանք դարձան լավ ընկերներ, միասին մեծացնելով իրենց դուստրը։ Լուսինեն նույնպես փոխվեց, նա սկսեց աշխատել բարեգործական կազմակերպությունում, օգնելով կանանց եւ երեխաներին, նա տվեց իր ժամանակը, իր էներգիան եւ հայտնաբերեց, որ իսկական երջանկությունը գալիս է տալուց, ոչ թե վերցնելուց։ Անուշը ապրեց 10 երջանիկ տարի, նա տեսավ Լիլիթի ավարտական, նրա առաջին աշխատանքը որպես բժիշկ, նրա նշանադրությունը բարի երիտասարդի հետ, նա շրջապատված էր սիրով, ընտանիքով եւ բարեկամներով։
Երբ Անուշը մահացավ, ամբողջ գյուղը եկավ հրաժեշտ տալու, մարդիկ պատմեցին պատմություններ նրա բարությունների, նրա սիրո, նրա անձնազոհության մասին, Արամը, Լուսինեն և Լիլիթը կանգնեցին միասին, արցունքներ թափելով, բայց նաև շնորհակալ լինելով այն սիրո համար, որը նա նրանց տվել էր։ Անուշի թաղման օրը Լուսինեն կարդաց թուղթ, որը գտավ Անուշի իրերի մեջ, դա նամակ էր, գրված տարիներ առաջ, երբ Անուշը լքվել էր, այն ասում էր. Իմ սիրելի որդի Արամ, եթե դու երբևէ կարդաս սա, ես ուզում եմ քեզ իմանալ, որ ես միշտ սիրել եմ քեզ, նույնիսկ այն ամենաստ օրերին, երբ իմ սիրտը կոտրված էր, ես երբեք չդադարեցի սիրել քեզ, ների՛ր ինձ, եթե ես չկարողացա տալ քեզ ավելի լավ կյանք։ Ների՛ր ինձ, եթե իմ սերը երբեմն ծանր էր լինում, բայց գիտիր, որ ամեն ինչ, ինչ ես արեցի սիրուց, և սերը երբեք չմեռնում է, այն ապրում է նրանց սրտերում, ում մենք սպասել ենք, սիրում եմ քեզ ընդմիշտ, մայրիկդ։ Լուսինեն չէր կարողանում շարունակել արցունքներից, Արամը վերցրեց նամակը դողացող ձեռքերով և սեղմեց սրտին, նա իմացավ, որ իր մայրի սերը միշտ նրա հետ կմնա, առաջնորդելով նրան, պաշտպանելով նրան, օրհնելով նրան։ Եվ այդպես պատմությունը ավարտվեց, բայց դրսը կտակը շարունակվեց, Լիլիթը մեծացավ դառնալով այնպիսի կին, ինչպիսին նրա տատը եղել էր, բարի, անձնազոհ, սիրող, նա սովորեցրեց իր երեխաներին նույն արժեքները, և երբ նրանք հարցնում էին նրան, թե ինչպես պետք է ապրել, նա միշտ պատմում էր նրանց տատիկ Անուշի պատմությունը։ Պատմությունը կնոջ մասին, ով կորցրեց ամեն ինչ, բայց գտավ ամենակարևորը, պատմությունը մայր մասին, ով ներեց աններելին, պատմությունը սիրո մասին, որը հաղթեց։